միջնորդություն ընդունել մարմնի մասին դատարանի որոշման ձեռնարկիչ մասին։ Դատարանը որոշեց Արմեն Գևորգյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանի միջնորդությունը նախագահ օդավորի ինքնաբացան հայտնելու մասին ներժել։ Որոշումը ենթակայ է բողոքում։ Հաշվի առնելով բարդությունը ըստ գտնվող այլ գործերով նախապես նշանակված պետական նիստերի արդարացումը, այսօրվա դատական նիստերը հետաձգվում և նշանակվում է սույն թվական փետրվարին ժամը 13-ին։ Դատական նիստերը ներկայացված։ Ստեսի։ Ստեսի։